Բավականի սպասարկման մասով էլ մենք ուղևորների շուրջ 6% աճ ենք ունեցել, Շիրակի մասով իհարկե 33% աճ ենք ունեցել, այո, մոտավորապես 20-30% ավել է սպասարկում պոտենցիալից։ Եվ իհարկե դա շատ լավ լուր է, եւ մենք նաեւ այս առումով ունենք պատմական հնարավորություն, որպեսզի Երևանը եւ Հայաստանը ավիացիոն հաբ դառնա կամ այլ առնվազն այդ ճանապարհով գնալու քայլեր անի, եւ նաեւ սրա համար մենք պետք է մեր ավիացիոն կարգավորումները բերենք բոլոր ժամանակակից ստանդարտներին համապատասխան։ Ընդ որում, այս փորձն էլ շատ երկրներում կա, ես չեմ ուզում կոնկրետ օրինակներ բերեմ։ Գիտեք ինչ, ես երբ որ ուսումնասիրում եմ վերջին տասնամյակներում արագ զարգացած երկրների փորձը, այդ երկրների զարգացման հիմքում կա մի շատ կարևոր սկզբունքային բան։ Մարդիկ իրենք իրենց խոստովանել են, որ իրենք ինչ որ բաներ չգիտեն։ Ուղղակի թվում է, թե պարզ բան չէ։ Իրենք իրենց խոստովանել են, որ ինչ որ բան իրանք չգիտեն։ Եվ գնացել են այդ ճանապարհով, եւ փնտրել են, գտել են մարդկանց, ովքեր գիտեն, մարդկանց, ընկերությունների, խորհրդատուների, ովքեր գիտեն եւ պատրաստ են օգնել եւ չեն խնայել ոչինչ սրա համար։ Եւ արդյունքում եղել է անհավանական տեմպերով աճ։ Հիմա մենք էլ հասկանում ենք, մեզանում ես չեմ հասկանում ինչի է այդքան դժվար։ Օրինակ, ինչի է դժվար, հարգելի գործընկերներ։ Ինչի է մեզ այդքան դժվար, որ խոստովանել, որ մենք ինչ որ բան չգիտենք։ Չեմ հասկանում ինչի է այդքան դժվար։ Ես հասկանում եմ նաև այն պատճառով, որ երբ որ մենք խոստովանենք, ասենք, օրինակ, երկրի վարչապետը կամ նախարարը խոստովանի, որ ինչ որ բան չգիտի, 100 տեղից կասեն, «Արա, էս ինչ խայտա, ոնց, բան, ոնց ինչ որ բան չգիտի, բա այդ ոնց է տեղ նստած, ինչի է տեղ նստած»։ Չէ՞ որ տեղ նստած նախկինում բոլորը ամեն ինչ իմացել են։ Ամեն ինչ իմացել են։ Ասենք Պլուտարքոսի հայացքով գնացել եկել են, որովհետև իրանք ամեն ինչ գիտեն։ Չի կարա երկրում լինի, ընդհակառակը մենք այսօր էս կետին ենք, որովհետև մենք անընդհատ խոստովանել ենք, մենք Սոկրատեսի հետևորդն ենք։ Մենք Պլուտարքոսը թողների ինձ, որովհետև Պլուտարքոսն էլ իմաստուն մարդ է եղել եւ շատ հետաքրքիր բան ունի։ Տենց չգիտեմ, մենք գիտենք, որ ոչինչ չգիտենք։ Եվ պետքա գնանք այս տրամաբանության մեջ։ Եվ ես ուզում եմ այն մարդը, որ ամեն ինչ գիտի, հայտարարագրի Հայաստանի Հանրապետությունում ով կա, թող ինքը ինքնահայտարարագրի, որ ինքը ամեն ինչ գիտի։ Կարծում եմ շատ արագ մենք դա կարողանանք հերքել, շատ արագ, բայց բոլորին ակնհայտ է, որ չկա որևէ մեկը, որ ամեն ինչ գիտի, բայց դժվար է դա խոստովանել։ Դժվար է խոստովանել, որ մենք ինչ որ մի բան չգիտենք։ Սրա համար է, որ կրթությունը մեզ համար ռազմավարությունների ռազմավարությունը, որովհետև կրթությունը սկսում է նրանից, որ դու հասկանում ես, որ ինքնախոստովանում ես կամ ինչի ինքնա, հրապարակային նաև ոչ մի բարդություն չունես, բարդույթ չունես խոստովանելու, որ դու ոչ մի բան, ինչ որ բան չգիտես։ Կարող ես ասել, ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ, ոնց որ Սոկրատեսն ասեց սրանից քանի դար առաջ, եւ այդ օրվանից մինչեւ հիմա մարդկությունն այդ արտահայտության շուրջ վիճում է, այդ թվում նրան, թե նրա շուրջ, թե դա Սոկրատեսն է ասել, թե մեկ ուրիշ փիլիսոփա է ասել։ Եվ եթե մենք այս ճանապարհով չգնայինք, այո, մենք այսպես վերաբերվել ենք ամեն ինչին։ Մենք այսպես վերաբերվել ենք նաև ակնհայտ աքսիոմատիկ բաների, այդ թվում Ղարաբաղի կոնֆլիկտին։ Ակնհայտ աքսիոմատիկ բանի։ Այո, մենք մտել ենք այնտեղ, որը տաբու է, չի կարելի հարց տալ դրա մասին։ Չէր կարելի հարց տալ դրա մասին։ Բայց այսօր սա Հայաստանի Հանրապետությունում դարձել է նորմալ քաղաքական դիսկուրս, եւ սա առաջընթացի անխուսափելի ճանապարհ է, որ մենք մեզ հարց տանք, լավ, էս ոնց եղավ։ Ինչի՞ է տենց եղել։ Ինչի՞ է այս մի բանը տենց եղել, ինչի՞ է 46 թվին էս տեղի ունեցել, ինչի՞ է 65 թվին էս տեղի ունեցել, ինչի՞ է 73 թվին էս տեղի ունեցել։ Մենք այդ հարցերը մինչև չտանք եւ չխոստովանենք, որ այդ հարցերը պետքա պատասխան ունենան։ Ինչի ենք մենք մինչև հիմա մտածում 70-ականների մտածողության մոդելներով, ի՞նչն է դրա պատճառը, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Հիմա մեր մոտ խոսույթը այն ա, որ միշտ էլ տենց ա եղել եւ էդ էլ եմ, որ մեր մոտ հայկական ավիացիան ինքը, բայց կներեք, ինձ համար աբսուրդ է, որ ասենք մինչեւ 21-րդ դար կարա որևէ մեկի մտքով անցնի, որ օդաչուն կարա բանում ծխի։ Այդ ինչ ա կոչվում, խցիկում, կարա ծխի։ Ինչ ա եղել որ։ Կարա թևնե պատուհանից հանի սենց դնի։ Բայց դա հասկանում եք, որ մեկ-մեկ ասում ես, հա լավ, բանը չի, հասկացանք։ Հա? Հա, ծխում ալի։ Լա, հասկացանք, մի սարքեք ստեղ բանը, Կոպենհագենն ա, ինչն ա, մի հատ էլ եկել եք վրեքներս բան եք անում, որ հա, ինչ։ Հա։ Բա մի հատ չծխի հանգստանա։ Եվ այդպես շարունակ։ Շատ լավ։ Համեցեք, պարոն Խուդարյան։ Պարոն վարչապետ, պիտի ասեմ, որ այս ծառայության մատուցման հետ կապված նաև շահառու են հանդիսանում տեղական ավիաընկերությունները, որովհետև և նախորդ աուդիտի ժամանակ այնպիսին չի, որ ստուգվում է միայն քաղաքացիական ավիացիայի կոմիտեն, ստուգվում են նաև առանձին ավիափոխադրողներ և բազմաթիվ թերություններ են և փաստաթղթային առումով, և կազմակերպչական, ի հայտ գալի այդ ստուգումների արդյունքում և ակնհայտ է, որ ավիաընկերություններն էլ ոչ բոլորը ունեն այդ գիտելիքը և կարողությունները և այս ծառայության մատուցումը նաև իրենց համար նոր գիտելիքի հնարավորություն է, որովհետև պայմանագրի շրջանակներում իրենք էլ ICAO-ի հետ անմիջական շփվելու և այս հարցերը բարձրացնելու, քննարկումների անելու հնարավորություն են ստանալու։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հետևաբար հարգելի գործընկերներ, դե ինչպես ասացիք, մյուս պրոցեսն էլ առանց շտապելու, եթե այսքան սպասել ենք, մի քիչ էլ կարանք սպասենք, առանց ափալ-թափալության էլեմենտի հանգիստ գնանք առաջ։ Հարց համար 34. Անձը հաստատող փաստաթղթի մասին օրենքի եւ հարակից օրենքների նախագծերին հավանություն տալու եւ անհետաձգելի համարելու մասին հարցը։ Զեկուցող ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյան։ Համեցեք, տիկին Սարգսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված անձը հաստատող փաստաթղթի մասին օրենսդրական նախաձեռնություն եւ հարակից օրենքների նախագծերը։ Փաթեթի նպատակը